Armnews-ի կայքը լրատվական կայքը գրում է. ամենայն հավանականությամբ, ամեն հավանականությամբ վաղը Հայաստան կվերադառնա Գերիների նոր խումբ։ Ամենայն հավանականությամբ վաղը Հայաստանը վերադառնալու գերիների նոր խումբ։ Այսօր Երևանի ժամանել ժաման Արցախում ռուս խաղաղապահների նախին հրամանատար Ռուստամ Մուրադովը, ինչպես հայտնում է Infoport-ը, հողում անելով Արցախում ռուսաստանի ղարագապահ զորամիավոր մար իր ախբյուրներին վաղը մուրադովը մեկնելու է բաքու հայերիների նոր խումբ বেরելու նպատակով Պահը Փաստաբանը Վլադիմիր Գասպարյանի մահվան լուրերի մասին տեսեք ինչ է կատարվել Իրանում Հայաստանի Հանրապետության նախագահ ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի փաստաբան Տիգրան Աթանեսյանը իր աճում գրել է հաշվի առնելով, որ արդեն ստացել է մեխանիզմ, այդ թվում լրագրողներից Վլադիմիր Գասպարյանի մահվան մասին հարցով զանգեցի Իրանիդ հարցը ճշտելու համար։ Վլադիմիր Գասպարյանը 3 տեղափոխվել է Հիվանդանոց։ Գенераլն իրան հատուկ ոճով ողջույններ փոխանցեց թե լուր տարածողներին թե Քայլարաստներին։ Հիշեցնենք, որ Վլադիմիր Գասպարյանին հոսպիտալացրել էին նախաինսուլտային վիճակով։ Բժիշկները նշել են, որ առողջական վիճակը համեմատաբար լավ է, սակայն Հիվանդանոց տեղափոխվելուց հետո ևս մի քանի օր կստանա ամբուլատոր բուժում։ ՀՀ քննչական կոմիտեը տեղեկացնում են, որ հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում քննվող քրեական գործով իրականացված քննչական եւ դատավարական այլ գործողությունների արդյունքում բարձել են ՀՀ նախին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի կողմից լրագրողի մասնագիտական օրինական գործունեության առնչելու բույթ խոչընդոտելու դեպքի մի շարք հանգամանքներ, քննությամ ձերբերված տվյալների համաձայն Վլադիմիր Գասպարյանը գտնվելով Գեգարքունիկի մարզի Շողակած համայնքի դրախտի գյուղում գտնվող իր ընտանիքին պատկանող առանձնատանը նկատել է, որ առանձնատան տարածքը նկարահանվում է անօթաչու թրջող սարքի միջոցով, եւ սարքի շահագործողներին parzello նպատակով իրեն պատկանող կվադրոցիկլով շարժվելը անօթաչու թրջող սարքի հետագծով, նկատելով նկարահանումներ իրականացնող Ազատություն ռադիոկայանի լրագրող Ռոբերտ Զարգարյանին եւ նրան նկարահանող խմբին, Վլադիմիր Գասպարյանը հայհոյանքներ եւ կյանքի եւ նաև որ վերջինն էս իրականացնում են իրենց մասնագիտական գործունեությունը եւ ռեպորտաժը պատրաստում Սևանա լճի ավազանում գտվող ապորինի շինությունների վերաբերյալ ողանջելը դադարեցնել այն եւ շարունակել հայհոյանքներ հնչեցնել հոգեբանական ճնշումները գործադրել լրագրողների նկատմամբ հարկադրելով ջընջել տեսագրությունը եւ հրաժարվել այն տարածելուց ինչից հետո համոզվելով որ տեսագրությունը ջնջված է հերացել է նշված վայրից ձերկբերված բավարար ապացույցների համակցությամբ հհ նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանին մեղադրանքի առաջադրվել հհ քրեական 164-րդ հոդվածի լեզագրողի մասնագիտական օրինական գործունեությանը խոչընդոտելը առաջին մասով նրանակատմամբ որպես խախանման միջոց են տրվել ստորագրություն չհերանալու մասին նախաքննությունը շարունակվում է Ընտراكաշարկը բաժանելու համար Գագիկ Առոշանյանի առընչությամբ քրեական գործ է հարուցվել այնուղարկվել է ՀԿԾ-ը Այսօր ՀՀ գլխավոր դատախազության տարածած հաղորդագրության համաձայն Սյունիկում կայացած դիմդրությունների վերաբերյալ ստացվել է յենթադրյալ հանցագործության 10-ը ահազանգ, հարուցվել է 1 քրեական գործ։ Դատախազության հաղորդագրության համաձայն հարուցվել է քրեական գործ ՀՀ քրեական օրենսգրքի 154.2 հոդվածի առաջին մասի, այն է Տեխնատունից 1-ի օկտին, կողմ կամ դեմ քվիարկելու ընդդերուներին մասնակցելու կամ անդրություններին մասնակցելուց հրաժարվելու պայմանով Տեխնատունից անձամբ կամ միջնորդի միջոցով կաշառք ստ հյուրապատիկից 700 հյուրապատիկի ճափով կամ ազատաձգմամբ 1-ից 3 տարի ժամկետով եւ 154.2 հոդվաճի 2-րդ մասի հատկանիշներով ընդրողին տեխնացուներից որևէ 1 օկտինկոգում կամ դեմք վիարկելու ընդրություններին մասնակցելուն կամ ընդություններին մասնակցելուց հրաժարվելուն հարկադրյալը, որը կատարվել է գույքին վնաս պատճառելու սպառնալիքով անձամբ կամ միշտորթի միջոցով կաշառկտալով բռնությամբ կամ բռնություն գործադրելու սպառնալիքով պատժվում է՝ տուգանքով նվազագույն աշխատավարձի 200 5 տարի ժամկետով Civic-ի թեմի ունեցած տեղեկություններով դատախազությունում հարուցված քրեական գործը վերաբերում է Արուշ Արուշանյանի հորը Գագիկ Արուշանյանին, մեր ունեցած տեղեկություններով գործը ուղարկվել է ՀԿԾ-ի հիշատակն, որ երեք ոստիկանությունը շրջափակել էր Արուշ Արուշանյանի նախնդրական շտաբը եւ Ներսուն Խոզարկությունն ասկացնելուց հետո փաստաթղթեր տարել իսկ Արուշանյանի փաստաբան Արմեն Մելքոնյանը հայտարարել էր, որ ոստիկանության կազմակերպված հանցագործության դեմ պայքարի վարչությունում հարուցվել է քրեական գործ, թե իբր Գագիկ Արուշանյանը 2021 ակադիների միավորում ծրագերի համակարգող Դանիել Իոնիսյանը անդրադառնելով Արուշանյանի շտաբում տիրող իրավիճակին ասել էր Ես չգիտեմ թե որքանով Արուշ Արուշանյան դաշինքի շտաբում տեղի ունեցող խոզարկությունը կապ ունի որոնց մասին մենք գիտենք Կարծում եմ որ կապունի մենք այսօր ստացել են ահազանգեր որոնք մենք ենք ստացել ըստիկանությունը տեղեկացվել է նշել է Իոնիսյանը հարցին թե այսօր էլ եք ստացել ահազանգեր ընդրակաշարք բաժանելու վերաբերյալ Իոնիսյանը հավելել էր որ այո այսօր են ահազանգ ունեցել հստակ տ Փայլակուրոսյանն իր Facebook-յան էջում գրում է Մեծամիտ եւ Գորոզ Մարթը իր մասին երբեք ճիշտ եւ առողջ կնդատություններ չի ընդունում։ Իրան թվում է թե ինքն է որ կա, երբեմն Մարթը մեծամտում է նաեւ այն դեպքում, երբ իր շրջապատից իրեն սուտ եւ կեղծ մեծարում են։ Ոմանք բան ավելի շատ դեռահասների մոտ է լինում, սակայն մեր իշխանավորներից շատերը պետք է հասկանան, որ իրենք այդ տարիքում չեն եւ խորհուրդ եմ տալիս stop when։ Այսօր այնպես է ստացվում, որ 30 տարի երկիրն ու ժողովրդին բռնաբարող ն ու կեղեքողը գտարված կեղծիկների եւ հանցանքների մեջ մեղadjում է ժողովրդի իշխանությունը այն դեպքում երբ ինչպես նախկինում այնպես էլ այսօր այս ամենի հեղինակները իրենք են սա աբսուրդ է շատերը խոսում են թե ընդդիմություն կոչացյալը ինտերակաշարք է բաժանել դա խոսում է ձեր թุลության մասին որ մինչ օրս չեք կարողանում այդ վարակի դեմ նառնել Կամ ինչպես կարելի է ընդդիմություն կոչացյալի կողմից ընդերակաշարքներով զանփաղցնելը համարել ընդրություն եւ ժողովրդավարության հաղթանակ։ Իհարկե գովելի դերազանց եւ շատ լավ է որ շինարարական ասֆալտապատման եւ այլ, այլ աշխատանքներ են իրականացվում, սակայն ժողովրդի համար geryadaseli e vor aisor եւ yerpek mafiay i klani kogmitz ch votnaharven irarjanapatvut'yun nu inknasirut'yun, isk vorosh asfaltapatman ashxatankner meg tari hetuel vor lini vochinch, 30 tari dimats'elenk, meg tari ninche vor ch'dimanank։ Zhogovordjan yerpek ch'n'kchvayk տեր ռեյոնացի համդրությունների համար ղեկավարող ճանකොտրուն եւ սկզբունքային մենք ժողովուրդն ատերը մեր երկրի դուք եղեք դատավորը բարերար มิշել Սարյանը հայաստանին նվիրաբերված բժշկական սարքավորումների ճաշխատալու մասին Prime Healthcare-ին Գերուչյան նախագահ Ամերիկա հայ բարերար Միշել Սարյանը նոր գրառում է կատարել Հայաստանի նվիրաբերված բժշկական սարքավորումների վերաբերյալ։ Դուք եղեք դատավորը։ Մենք այս հսկայական բժշկական սարքավորումների աջակցությունն արեցինք օգնելու մեր ազգին եւ մեր ժողովրդին։ Մենք նույնիսկ հայտնասիրիական երկրով գեղեցիկ տեսահոլովակ պատրաստեցին, քանի որ շատ ողջևորված էին Հայաստանի օգնելու համար։ Մեր կենսաբժշկական ճարտարագիտության բաժինը ստուգել է յուրաքանչյուր ապրանք առաքելուց առաջ եւ հավաստագրել է, որ այն լավ վիճակում է ամերիկյան հիվանդանոցների համար որոնք լավագույնն են այս աշխարում ապա դա լավ է ամենուր ներառել Հայաստանում գրել է Սարյանն ու հրաπαրակել Հայաստանին առաքված արկավացարկավորումների տեսանյութը հիշեցնենք որ օրեր առաջ Սարյանը գրել էր որ երկու տարվա ընթացքում Հայաստանը ուղարկել ավելի քան 15 միլիոն դոլարի բժշկական արկավավորումներ եւ ապարագաներ եւ առողջապահության եւ պաշտպանության նախարարություններին Իմայ իմանում եմ, որ Պաշտպանության նախարարը վաճառել եւ գրبانել է Հայաստանի նվիրաբերված արժեքանworth տեխնիկան, որը նախատեսված էր այրված ստացած զինորների համար երկրից դուրս են վաճառել 700 000 դոլարով վաճառել են փողը գրبانել են գրելեր Սարյանը։ Առողջապահության նախարարությունը ի պատասխան ԶԼՄ-ների հայտնել է, թե սարկավորումների մի մասը ɓաշխվել է բուժհաստատություններին մի մասն էլ պիտանիչան եղել շահագործման եւ համապատասխան ՊՈԱԿ-ի կողմից սկսվել է խոտանման եւ հետագա օտարման գործընթացը, համաձայն գործող բոլոր կարգերի։ Բ նակի մեջ եղած շահագործմանը պիտանի սարքավորումները աշխ حوالےն ինչպես զինվորական այնպես էլ քաղաքացիական բուժհաստատություններին ից սարքավորումների մի մասը մաշվացության կամ տեխնիկական անսարքության պատճառով պիտալի չէ շահագործման եւ հնարավորության դեպքում իրականացվում է վերանորոգման կամ եթե վերանորոգումն անհնար է խոտանման ընդհացակարգ